Պարոն Արաքելյան, հայտնի հեռուստաբանավեճում ամենաշատը ում ելույթները եւ դիտարկումները ձեզ համոզացին։ Ես, ինչպես հասկանում եք, կողմնապահ եմ այստեղ, չեմ կարող անաչար տեսակետ արտահայտել, կարծում եմ հասարակությունը ձեր հարցի պատասխանը ընդամենը մի քանի օրից կտա իր քվեով։ Ամեն դեպքում ինքնին փաստը, որ այդպիսի բանավեճ տեղի ունեցավ, անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ, ինքնին կարելի համարել հեղափոխության մեծ ձեռբերումը, հերթականը դրանցից։ Մենք բոլորս ականատես եղանք, բավականին հետաքրքիր դիտարժան, միևնույն ժամանակ բովանդակալից, գրեթե կարող եմ ասել եվրոպականին ձգտող բանավեճի, որտեղ քաղաքական ուժերը իսկապես մրցակցին իրար հետ, նրանց առաջին դեմքերի մակարդակով, ժողովրդի ավելի մեծ քվեի, այսպես ակնկալիքով, և կարծում եմ, որ երեք պատմական իրադարձությունը տեղ ունեցել Հայաստանում։ Որոշ քաղաքական գործիչներ գտնում են, որ որոշ իրենց գործընկերներ, այսպես ասած, փորձել են սիրաշահել և քծնել Նիկոլ Փաշինյանին։ Դուք նկատեցիք նման միտումներ, թե ոչ։ Հանկեղծ ասած, եթե անգամ այդպիսի միտումներ կան եղել են, դրանք որոշակի չափով օրինաչափ են, ցավոք սրտի կամ արևախտաբար, չգիտեմ։ Եթե հիշում եք, նույն Երևանի ավական ընտրությունների ժամանակ մասնակից ուժերից որոշները, այդ երեք բանավեճի մասնակից, որոշեցին ավելի կոշտ ռետորաբանությամբ հանդես գալ, քննադատողի, այսպես երբեմն էլ կուրծք ծեծողի կամ կոկորդ պատրողի դիրքերից, ինչը պարզ ասենք ընտրողներին այնքան էլ դուր չեկավ, և նրանք ըստ երևույթին հետագություններ են արել, և պարզապես ելնելով իրենց քաղաքական տվյալ պահի շահերից նպատակը հարմարությունից, գտել են, որ ավելի լավ է սիրաշահել գործող իշխանությանը, այսինքն դա ավելի պրագմատիկ հաշվարկներ են, քան թե այլ դրսևորումներ, սուտ ընտրական պայքարի տրամաբանության մեջ եմ ես տեսնում եմ սիտաները։ Ձեր մրցակիցները քննադատում են Դաշինքին, որ ցուցակում ներառված են անփորձ քաղաքական գործիչներ, ովքեր էլ որ փորձառու են, կտեղ կգտնեն կառավարության պաշտոններում, և այժմ, այսպես ասած, փորձադաշտ կլինի անփորձ քաղաքական գործիչների համար։ Դուք ինչ եք կարծում։ Չէ, իրականում դա մեր ցուցակին կոմպլիմենտ են արել, որովհետև անփորձ նախ ինչ նշանակում անպետք, սա ֆիքսենք, մեր ցուցակը, եթե ուշադրությամբ նայեք, կարծում եմ առաջկա 5 տարին լիուլի բավարար կլինի, որովհետև մեր քաղաքացիները և լրագրողները բոլորը նույնպես լավ կարողանան գնահատել այն, ինչ որ հիմա կասեմ, պարզապես ես շատերին ճանաչում եմ, շատերին էլ ես ընթացքում եմ ուսումնասիրել, կարծում եմ, որ բավականին պրոֆեսիոնալ, կոմպետենտ, կարող մարդիկ են ներգրավված մեր ցուցակում, թե ռեյտինգայինով, թե հատկապես համասնական ցուցակում, և ընտրությունն այնպես է արված, որ դե գիտեք, խորհրդանական աշխատանքն ինքը բազմապրոֆիլ է, բազմաշերտ է, այնտեղ կարիք ենք ունենալու տարբեր ճյուղային հանձնաժողովներում պրոֆեսիոնալ կադրերի ընդգրկել, որպեսզի այդ փորձագիտական եզրակացությունները տան այդ ամբողջ աշխատանքը կատարվի, դա լինի սոցիալական, տնտեսական, ֆինանսական, արտաքին քաղաքական, պետաիրավական, չգիտեմ, պաշտպանություն և այլն և այլն, բոլոր այս մասերով ես կարծում եմ, որ մեր ցուցակում կան մարդիկ, ովքեր արժանի օրեն նոր Հայաստանի նաև այս ռեֆորմները առաջ մղել ու ուղված գործունեություն կծավալեն, ու ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ ես ակնկալում եմ և հուսով եմ այդպես էլ կլինի, որ խորհրդանը ոչ միայն նախկինի պես կլինի պարզապես կառավարության բերած օրինագծերի դակողը և թեթև քննարկումներով այսպես քննարկող ընդունողը, այլ նաև կատալիզատորը կլինի այդ ռեֆորմների, ու չի սպասի, որ ինչ-որ բարի ձյաձյաներ նստեն ինչ-որ կառավարությունում լավ բաներ մտածեն, որ ինքը դրան ավանություն տա կամ չգիտեմ ինչ անի, հա, ինքը նախաձեռնող կլինի ավելի, և մենք կունենանք որակապես այլ մակարդակի խորհրդարան։ Գաղտնալսման հետ կապված, սա ինչպիսի մարտահրավեր է գործող իշխանության և առհասարակ պետության համար։ Գիտեք, այդ գաղտնալսման առաջին սերիայի ժամանակ այնքան բան է արդեն ասվել այդ մարտահրավերների, ազգային անվտանգության սպառնացող վտանգների և այլի մասին, ես ուզապես չէի
կարելի ասել ամեն ինչ աստված է, հա, նոր բան էս երկրորդ սերիան առանձնապես իրեն չբերեց, բացի այն, որ դրան ներգրաված էր նաև առաջին դեպքը, դեմքը ինչի մասին նախորդ նաև հանրությանը տեղեկացրել էր եւ ըստ էության այդ բովանդակությունը հասանելի էր դարձրել բոլորին, դե բանակնկարներ առանձնապես չտեսանք։ Անշուշտ կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր այդպիսի գործունեությամբ են տարված այս պահին, ինչ-ինչ հաշվարկներից ելնելով, նախ եւ առաջ հերթական անգամ, երկրորդ անգամ հիաստապություն են ապրելու, որովհետեւ դա իրենց դեմ է ուղղելու եւ հասարակությունը ավելի է կոնսոլիդացվելու հեղափոխության առաջնորդի ու նրա ղեկավարած ուժի շուրջը ու էլ ավելի շատ քվեներ ապահովելու, այդպիսով մանդատ տալով նաև այդ ուժերի դեմ ավելի վճռական պայքար մղելու համար, ու իրենց դիվիդենտը լինելու է առավելագույնը հետագայում, ապագայում ինչ որ կետում, երբ որ նրանք անխուսափելիորեն դատապարտվեն իրենց գործած անցանքների համար, դա որպես այսպես դրոշակ տանը թափարել Եվրոպաներում կամ ինչ որ ազիաներում ներկայացնելով ինձ որպես քաղաքական հալածելի եւ իրենց հանդեպ դատարություն ներկայացնել որպես քաղաքական պատվեր, բայց ուզում եմ ասել, որ այն ինչ որ կառավարությունն է անում, այսինքն ոչ թե կառավարությունը, այլ քնչական մարմինները, դատախազությունը, դատարաններում կողորձերը կքննվեն, դա հանրային պատվեր է իջեցված, հեղափոխության ակտն իսկ արդեն պատվեր էր, որպեսի նաև լինեն այդպիսի իրավական հետևանքներ հայտնի ուժերի նկատմամբ, հայտնի անձանց նկատմամբ։